Մեր 300 հյուրերից գրեթե 152-ը կրող են եղել այդ ամեն ինչի, այսինքն թե ավանդական պարերը, թե երկերը, դեռ այս մինչև մեր հարսանիքը, իրենք արդեն իսկ այդ ամբողջ պրոցեսների մեջ են եղել։ Դրա համար մեզ հեշտ հաջողվեց անել, բայց պիտի նշեմ, որ արդեն ավելի ավագ սերունդը, մեր ծնողները, քեռիներ, մորաքույրներ եւ այլն, իրենք բնականաբար քիչ հեռացել էին այդ ամենից, ուստի մենք կազմակերպեցինք թե պարի ուսուցումներ, թե երգի, թե ծեսերին ծանոթացումներ։ Ինչպես մենք հավաքել ենք մեր բարեկամներին հարսանիքի դեպքում երկու անգամ։ Ուրեմն իմ կողմը Սիսիանում է, Սիրապի կողմը Գորիսում։ Սիսիանը որ գյուղի՞։ Վաղատին գյուղից, հենց գյուղից, Վաղատին։ Այսինքն այդ ուսուցողական հանդիպումները ի զարմանս մեզ բոլորը շատ հաջողվեց, այսինքն նոր բան սովորելուն դեմ չեղան ու բավական հաճելի մտնողքում անցավ այդ ամենը։ Այնքան բան են հագեցած են ուշտել, զզված են եղածից, չէ՞, օրինակ փետրվարի 13-ի որպես քերի ասեմա, մի կողմից պարտավորված եմ լինելու, մի կողմից հիմա գիտեք ինչ բանի մեջ եմ, ոնց խառնեմ եմ այդ ամեն ինչ, որովհետև չեմ հանձնվելու պարզապես, բայց բոլոր դեպքերում, չէ, այդպեսի մի բան կա, և դա փաստորեն պատվեր է դարձել, չէ։ Գիտեք, նույնիսկ մեր հայտնի ազգագրագետների և արտասարագետ մշակույթով զբաղվող մարդկանց հետ հանդիպելուց, հենց Մրոյի Արսեն Գրիգորյանի հետ որ հանդիպեցինք, ասեց բարդ կլինի։ Այսինքն ես այդ ամեն ինչի կրողը լինելով ու այդ ամեն ինչը տարածելով ինքս հարսանիքներին ներկա լինում, որ այդ օտար մշակույթներ ներկա լինում, էլի, բայց մեր մոտ ստացվեց, այսինքն այդ բայաթիներ եւ այլն չի եղել ու ավանդական այդ մաքրամաքուր երաշխիությունն է եղել, Եղեդա Սիսյանի ժողովրդի գործիքների խումբը, որը ապահովեց քիչ այդ մենապարերի հատվածը, այդ ապահովեց, բայց շուրջ պարերին միանշանակ եղել եմ հենց Կոպալի, Սուրնայի, Դվոլի մասնակցություն և շատ դրական Կարին խմբի երաժիշտներն էին, Կայթ խմբի նաև, Կայթը Կարինի բջիջներից է համարվում, իրանք ամեն մի այդ պարող Կարին խմբի արդեն իսկ ունի իր խմբերը ու դրանցից մեկը ու մեր համար ամենացանկալին Կայթն էր, որոնք հրայրքի հետ շատ բան են ցուցենք, հետո Ալեքսանդրը Սաշան, հա, մեր պարուսուցներից մեկն է, շատ լավ միջալոց հավելը, որ կայքումը նաև մեզ շատ օգնեց, երբ որ երաժշտության դասեր, երգի դասեր էինք կազմակերպում, հենց կայքում ենք արել և իրենց Տաթևիկը Շահպուրյան, ինքը երաժշտագետ է և ինքը հենց սովորացել է, որովհետև շատ կարևոր են երգերը հարսանիքի ծեսերի ժամանակ, կան մի քանի ծեսեր, որտեղ օրինակ հինաձեքի ծեսը կամ քիչ բարձր, հա, եթե ծեսեր կան, որոնց ժամանակ երգը շատ կարևոր է եղել, օրինակ հինաձեքի ծեսի ժամանակ ունենք, ես վստահ եմ Մարիանան ձեզ պատմել է, որ հինայի շատ հետաքրքիր ծես ենք ունեցել և երգեր ունենք շատ գեղեցիկ, կամ օրինակ որոշ նահանգներում, երբ որ հարսի մազերը հյուսել են լվանալուց հետո, ամեն հյուսքի հետ մի երգ են երգել և այս երգերը հիմնականում մոռացված են, այսինքն ցավոք պետք է նշենք, որ այլ կրողը չենք, մի քանի երգ գիտենք, երբ բոլորը լսել եք, են ասենք շնորհավորն է, բոլորը գիտեն, դրանից զատ համարյա ոչինչ չի պահպանվել և այս առիթով երգի դասեր ենք կազմակերպել, ով որ լավ ձայն ուներ մեր ընկերներից, ում էինք սարքել
եւ բարբերաբար այնտեղ գնում ենք երկի նոտաները, երաշխիքը, հետո գնում ենք պարապում ենք, փորձում ենք։ Այս մի process է, որի միջով պետք է անցնել, որ կամաց-կամաց մենք էլ գրողը դառնանք։ Այդ երկերը շատ։ Եվ վերջը 7-ը 7 գիշեր։ 4-որ 4 գիշեր, հա, 4-որ 4 գիշեր։ 7-որ 7 գիշերվա բացատրությունը եղել է նախ տարածական հերավորություն առաջ երթին, այսինքն ինչի է տևել 7-որ ու ինչու մեր մոտ ստացվեց 4-որով եզրափակել դա, որովհետև կողքի նահանգից, կողքի շրջանից է եղել, չէ՞, հարցը, օրինակ, որ պիտի գնային բեն։ Բնականաբար այդ process-ը երկար է տևել, այսինքն մի օր մենակ երեթե անցել է հարցին բերելու ու նույնիսկ եղել է, որ հարցի կողմը ընդունել է 21-րդ դարի եզակի դրական կողմերից մեկը դա է, որ ավելի արագ է ստացվում տեղաշարժվել է։ Այդ ծեսերի հատվածին լիարժեքորեն կարելի ասել, ինչ որ 1850 թվականին արվել է, այն ձևով մենք իրականացրել ենք։ Բացի եկեղեցու ծեսից, որը 16-րդ դարի ծեսով են ամուսնացել, որովհետև մենք անպայման ուզում էինք, որ թագվերացի ծեսը լինի, եւ մեր սիրելի քահանան Պերընտան դարբասկյուղի քահանան է հիմա, չափազանց բարի գտնվեց, ուսումնասիրեց, այնքան հետ գնաց ժամանակի մեջ, մինչեւ որ մեր եկեղեցում կոնկրետ ծեսերը 3 օր են եղել։ Այդ ծեսերի հատվածին լիարժեքորեն կարելի ասել, ինչ որ 1850 թվականին արվել է, այն ձևով մենք իրականացրել ենք։ Բացի եկեղեցու ծեսից, որը 16-րդ դարի ծեսով են ամուսնացել, որովհետև մենք անպայման ուզում էինք, որ թագվերացի ծեսը լինի, եւ մեր սիրելի քահանան Պերընտան դարբասկյուղի քահանան է հիմա, չափազանց բարի գտնվեց, ուսումնասիրեց, այնքան հետ գնաց ժամանակի մեջ, մինչեւ որ Փեսայի հայրը կամ Քավորը, Փեսայի հայրը եւ Քավորը, ինչպես նաեւ Մակարապետը, հիմնական գործող անձինք են հարսանիքի կազմակերպման, Մակարապետը, այսօրվա լեզվով ասած, Ազատ Բաշին։ Ինք այսինքն ոչ թե ինքը միայնակ է եղել, այդ Ազատ Ազատ Բաշին է եղել, այլ ինքը եղել է Մակարապետ ու իր հետ ունեցել է զորք։ Այսինքն մնացած Ազատ տղաները, Փեսայի ընկերներն ու եղբայրները կազմել են այդ զորքը։ Եթե պրոյեկտենք մեր արքունական շրջանի վրա, ապա Թագվորը եղել է Փեսան, Սպարապետը եղել է Մակարապետը իր զորքով հանդերձ։ Ու այդ process-ը ուղեկցվել է մարդ վարելու, ստրատեգիա կազմելու այդ ամբողջ ընթացքով։ Իսկ Արարողապետ կա՞։ Մակարապետ։ Մակարապետն է դա։ Այո, Մակարապետի վրա շատ մեծ մանկա։ Օրինակ Սյունիքում այս պատասխանատվությունը գիսել է Պարագլուխը կամ այսպես կոչված Պարբաշին, այսպես շրջանից շրջան դերերը ստանձնել են տարբեր ոնց որ գլխավոր մարդիկ, որ ասենք Մակարապետը, Քավորը, Պարբաշին եւ այլն, ինտեղ էլ կան, որտեղ ամեն ինչ որոշել է Պարբաշին, այսինքն հարսանիքը ո՞նց են կանում, ում տուն, ինչ են ուղարկում, հարսի հետևից ով ա գնում, թափորը եւ այլն։ Իսկ ինչ որ տեղերում ինքնավարություն է, էլի լավ է, չէ՞, բավական։ Բազմազանություն։ Երկաթե։ Մենք կոնկրետ նշեցինք Պարբաշի ո՞նց է որոշվում։ Ահա, Պարբաշին բավականին հետաքրքիր գործությունների միջոցով է։ Ուրեմն մենք ընտրել ենք Բարձր Հայքի եւ Սյունիքի ծեսերը, քանի որ արմատներից հենց այդտեղից ենք, ես Բասենից եմ, հետո արդեն 15 թվականից հետո ներգաղթել ենք Սյունիք, իսկ Սիրարքին Գորիսից։ Որ գյուղը Գորիսից։ Հենց Գորիսից։ Քաղաքացի արդյոք։ Այո, նույնիսկ անվանական քարանձավ ունեն։ Մինչև 17-րդ դարի։ Չէ, կարևորը ազնվական ծագումը, չէ, մինչև գնալ, հանել, չէ, ապրել։ Ուրեմն գինեթափեքի եւ ազատ նստեքի արարողությունները մեր մոտ շատ արագ հաջորդեցին իրար։ Ուրեմն 40 մակարներ են հավաքված, որոնց համար Փեսան կազմակերպում է փորձություն։ Առաջին փորձությունը գինեթափեքի ժամանակ անցկացող փորձությունն է, երբ որ մակարները պիտի ամեն մեկը 12 գավաթ գինի խմեն։ 40 ազատ։ 40 ազատ, այո։ Իմ
դեսպանը, մակարապետը եւ դեսպանը, որը որ պիտի ներկայանար, ներկայանում է հարցի հորմոտ, խնդրելով հարցի ձեռքը, այսինքն խնդրելով, որ քեսայի թափուրը արդեն իսկ գա մասնակցություն ունենա։ Որոշ տեղերում աղվես ա եղել, այսինքն հարսանիքի աղվես ա։ Մինչև հիմա էլ Շիրակի դաշտավայրում կա։ Լուր տվող ա, կա։ Լուր բերող ա, այսինքն ոչ թե լուր տալիս ա հարսի կողմին, այլ գնում ա հետախուզության, թե ինչ պատրաստված են, պատրաստված չեն, դրական են տրամադրված, զենքով են տրամադրված, ինչով են տրամադրված, ու գալիս ա լուրը հայտնելու արդեն։ Եղել են դեպքեր, կոնկրետ, եթե հիմա չեմ կարծում, Արաբկիրի շրջանում եղել են դեպքեր, երբ որ նույնիսկ դանակահարության են հասել հարսանիքի ընթացքում, այսինքն թատերականացված է հիմա դա կոչվում, բայց ժամանակին բավականին լուրջ էլ մարտեր են եղել, ու հենց դրա բացատրությունն է, որ Փեսան իր 40 հեծյալներով է գնացել աղջկա հետից, որովհետև դատարկա ձեռն հետ գալը անպատվության նշան կլիներ, ու եթե հարսի կողմը տրամադրված ներուր չի տալիս, Փեսան թեկուզ ուժի միջոցով պիտի հարսին վերջ։ Հարսի հայրը լավ էր տրամադրված, մեր դեսպանին էլ լավ ընդունեց, բայց այդ պահին, երբ որ մենք արդեն այդ պայմանագիրն էինք ստորագրում, վրա հասավ հարսի եղբայրները ու որոշել էին, որ քեսայի համար փորձություններ պիտի պատրաստեն։ Սիրապի եղբայրներից մեկը շատ լավ շախմատ է խաղում, փորձություններից մեկը դա էր, մյուս եղբայրը ուժային առումով լավ ու ուրեմն հարսի տան դիմաց մեծ քարա դրած եղել, ու Փեսայի ուժը տենց են ստուգել, եթե կային այդ քարը գլորի մի կողմ ու ինքնուրույն մտնի, ապա կարելի այդ աղջկան տալ, ինչպես նաև պահլևանների մարտեր են եղել, երբ որ Փեսայի կողմ այդ ազատ նստեկի արողություններն են ազգստում ու տրվում իրանց միջի ամենաուժեղը, դա էլ դառնում է հենց Փեսայի պահապանը, կարելի ասել, ու նմանատիպ մարտերի ընթացքում Փեսան դիրան առաջադրում, կոնկրետ մեր դեպքում իմ քերու տղան էր ու պահլևանների մարտ է լինում, այսինքն մի շարք սենց ետապներ են անցնում,